Հարազես սա EDTV հարցազրույցն է, ես հիմա զրուցելու եմ Ռուսաստանի աշխարհաքաղաքական ակադեմիայի ակադեմիկոս Հայաստանում Մակեդոնիայի նախկին պատվոհիպատոս Արայիկ Սարգսյանի հետ բարեձեզ։ Բարեձեզ, պարոն Կիրակոսյան։ Այսօր մարտի 8-ն է, կանանց իրավունքների պաշտպանության միջազգային օրը, նախ շնորհավոր ենք մեր բոլոր կանանց, մայրերին, աղջիկներին տոնի առիթով եւ սկսենք զրույցը, թեև այսօր ավելի տրենդային է, ավելի այսպես վերջի կարևոր իրադարձությունը կապված է Տավուշի հետ, բայց սկսենք մի հարցից, որին մենք անդրադարձել ենք եւ առնչվում է մայրերին, այն մայրերին, ովքեր զավակներ են ուղարկել բանակ, մեր զրույցներից մեկի ժամանակ դուք ասացիք, թե զինվորների մի խումբ անցել է Իրան եւ այնտեղից կամ Հայաստան կամ երրորդ երկիր տեղափոխվելու խնդիր կա, ես ճիշտ եմ հիշում, դրանից հետո մենք բազմաթիվ զանգեր ստացանք, մայրեր էին, տեղեկություններ էին ուզում, ձեր հեռախոսահամարն էին խնդրում, դուք հաստատում եք այդ տեղեկությունը եւ ինչ նորություններ ունեք դրա հետ կապված։ Պարոն Կիրակոսյան, հոգաչափ շնորհակալություն, որ հիշեցրեցիք եւ ես նախ միանում եմ ձեր ամբողջ կոլեկտիվի կանանց մարտի 8-ն եմ շնորհավորում, իմ մայրիկի, իմ կնոջ, դստերս, իր բալեկի եւ բոլոր հայ մայրերի, աշխարհի բոլոր կանանց մարտի 8-ը միջազգային այս տոնը ցանկանում եմ, որ լինեն ամենակարևորը առողջ եւ երջանիկ։ Քանի որ ձեր հաղորդումներից մեկի ժամանակ ես ինֆորմացիան ասել էի Իրան անցած հայ զինվորների մասին ինֆորմացիան, որը ստացել է Իրանի դեսպանատնից դեռևս նոր տարվա նախաշեմին, երբ որ ես աշխարհական վերլուծության համար այցելել էի դեսպանատուն, դրանից հետո ինչքան հասկացա դուք եք տվել իմ հեռախոսահամարը եւ ստացա բազմաթիվ զանգեր եւ իսկապես շատ ծանր զրույցներ էի ունենում, որովհետև ես որպես նախկին ազատամարտիկ հրամանատար, որը զինվորներ ա կորցրել, ես ուղղակի չգիտեի ոնց պատասխանեի, որովհետև ինձ Իրանի դեսպանատնից խոստացան, պատասխանը կտան, երբ որ իրանական բոլոր ծառայությունների կողմից պետական կստուգվի այդ ինֆորմացիան, կճշտվի եւ կտան պատասխան։ Բառացի անցած շաբաթ ինձ հրավիրեցին Իրանի դեսպանատուն, նախ օգտվելով առիթից խորին շնորհակալություն եմ հայտնում Իրանի դեսպանատան բոլոր աշխատողներին, դեսպանից, ռազմական գծորդից սկսած մինչև առաջի քարտուղար եւ այլն, որոնք հարգելով ինձ առաջին հերթին իմ խնդրանքը կատարեցին։ Պատասխանը հետեւյալն է. սիրելի մայրեր, սիրելի հայրեր, սիրելի կանայք, որոնք զինվոր են կորցրել, որոնք անհայտ կորած են համարում այս պահի դրությամբ եւ պատասխան հետեւյալն է. իրանական կողմը Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանը ուղարկել է գրություն առ այն, որ Իրանում չկան հայ ռազմագերիներ։ Եվ ես մանրամասներ խնդրեցի պատմել, ցանկացա նամակը տեսնել կամ նամակի պատճենը, իրենք ասեցին, իրականում նամակը ուղարկված է Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարի անունով։ Իրանի, որքան հասկացա, պաշտպանության նախարարության անունից կամ կառավարության անունից։ Ինչն է այստեղ հետաքրքիր։ Քանի որ մի քանի մայր ինձ ասում էր կոնկրետ մանրամասներ, ես անունները չտամ, որովհետև կարող է զինվորները դեռ գերի չեն կամ կենթանի են կամ հազար մի խնդիրներ կա։ Ես այդ մայրերին ասեմ հետեւյալը. իմ մոտ տպավորությունը այն էր, որ քանի որ Իրանի դեսպանատան աշխատողները ինձ հետ խոսում էին եւ անկեղծ եւ պաշտոնական տեքստով, ես հասկացա մի բան, որ ամեն ինչ չի, որ վերջացած է, կամ բաներ, որոնք ինձ չասեցին նրանք։ Ու մենք մեր ակադեմիայի այնուամենայնիվ Ռուսաստանի ոչ միայն հետխորհրդային միության ամենահզոր աշխարհաքաղաքական ակադեմիան է, փաստը մնում է փաստ։ Ես խնդրել եմ իմ ընկերներին այլ իրենց կապերով, խողովակներով այլ հարթության մեջ ճշտեն այդ ինֆորմացիան։ Այսինքն պաշտոնական գրության կարող են դիմել պաշտպանության նախարարություն, հենվելով իմ այսօրվա հայտարարության հիման վրա եւ պահանջել, որ թող պաշտպանության նախարարությունը տա կոնկրետ թե ինչա գրված, որովհետեւ ես ուզում եի անձամբ ծանոթանալ, որովհետեւ այնտեղ կար
չեն գտնվում թե անցել են, այսինքն իրանական կողմը ես չգիտեմ հերքում է, որ այս պահին Իրանում չեն գտնվում հայ բանակի զինվորներ, ռազմագերներ, թե չեն անցել սահմանը, այս կետը ես դրամար էի խնդրում, որ ինձ տան նամակը ցավոք սրտի Իրան իսկապես նամակը չունեին, որովհետև դեսպանատան միջոցով չի հանձնվել, այլ հանձնվել է Իրանի պաշտպանության նախարարության եւ կառավարության խողովակներով։ Եվ երկրորդ տարօրինակ բանը նա էր, որ այնուամենայնիվ ես վստահ եմ, որ նման դեպք տեղի է ունեցել, որ զինվորները անցել են։ Ինչի՞։ Այս պահին չեմ կարող ասել, որովհետև այսպես ասենք, եթե հաղորդում եմ ուշադիր նայեք, ես եւ այնտեղ եւ դեսպանատան հանդիպման ժամանակ սխալմամբ թե պատահաբար ստացվեց, ես ասեցի 134 հայ զինվորների անցման փաստի հետ կապված կարող եք ճշտել, անցել են արդյոք 134։ Նախորդ շաբաթ հանդիպման ժամանակ իրենք առաջինը ինձ ասեցին 143 զինվոր չի անցել։ Այսինքն ես իրենց չէի ասել 143 թվի մասին։ Սա ինձ հիմք է տալ ու ոչ միայն երկրորդ հարցը, որտեղ հարազատներից մեկը զանգեց ինձ ու ասում էր, որ իրեն պարսկական համարից են զանգ տվել, խոսել են իր տղայի անունից կամ իր տղան է զանգել, չգիտեմ։ Այդ հարցն էլ ցանկացա եւ պատասխանը ստացա դեսպանատնից։ Կրկին անգամ շնորհակալություն եմ հայտնում Իրանի Հանրապետության Իսլամական Հանրապետության դեսպանատանը եւ իր շատ կարեւոր է որ մայրերը իմանան ինչի մասին է խոսքը։ Ուրեմն ըստ իրանական կողմի, երբ որ ես հարցրեցի, չէ՞ որ ձեր իրանական հեռախոսակապի միջոցով ֆիքսված համարներից զանգեր է եկել ծնողներին կամ իրենց հարազատներին, նրա ասեց հետևյալը, որ թուրքական հետախուզությունը պատերազմի հենց սկզբից եւ դրա նախորդող եւ դրա ընթացքում եւ նույնիսկ հիմա մեր օրերում ահռելի միջոցներ է ծախսում Հայաստանի ներսում իրավիճակը քաղաքացիական պատերազմ հրահրելու հասցնելու համար, իսկ այդ օրերին Իրանի տարածքում հենց այդ Իրանի հյուսիսային հատվածում որտեղով հավանական է անցել են մեր զինվորները, կիբեր հարձակման է ենթարկվել Իրանի քաղաքացիների բջջային հեռախոսները, օգտագործվելով VPN, ես մասնագետը չեմ, VPN համակարգ, որի միջոցով իրանական հեռախոսահամարներից զանգեր է եկել Հայաստան։ Սա եւս մեկ անգամ հաստատում է այն մասին, լավ, իրանական կողմից եղել է թուրքական մի IT հետախուզության կիբերհարձակում եւ գողացել են օգտատերերի համարները, բայց իրանք որտեղից գիտեին հայ զինվորների, նրանց ծնողների կամ հարազատների հեռախոսահամարները։ Այսինքն հարցականների մի քանի պահեր կան, որ մենք ես խոստանում եմ ձեզ, մեր ծնողներին, վերջնական ես ինքս կասեմ, անցել են, չեն անցել, եթե անցել են ապա ուր են, եթե չէ, ապա չէ, բայց դրա համար ես արդեն ինքս իմ հետաքննությունը կսկսեմ, ես արդեն սկսել եմ, խնդրել եմ ակադեմիայի իմ գոլեգաներին, իրանք շատ փորձված մարդիկ են, մի անուն ասեմ Սուդո Պլատով, որ մասնագետները հասկանան եւ նրա կադրերն են, որոնց ես խնդրել եմ ճշտել իրականում, որտեղ տարբեր ինֆորմացիայի աղբյուրներ կան, միայն պաշտոնականը հերիք չի, բավարար չի։ Նույնիսկ ես քեզ ասեմ, իրանական դեսպանատանը ինձ պատասխանեց, որ 5 ծառայությունների պատասխանի հիման վրա է գրվել նամակը Հայաստանի պաշտպանության, այսինքն իրանական հետախուզություն, ինֆորմացիոն, բանակ, Կորպուս Ստражի Իսլամской ռևոլյուցիի 5 ծառայության անալիզի ինֆորմացիայի հիման վրա է պատասխանը գրվել Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությանը։ Ես ես խոստանում եմ, եթե նույնիսկ չկարողանամ ինչ-ինչ պատճառներով ձեր հյուրը լինել, ես իմ YouTube-ի էջում կամ Facebook-ի էջում թող մեր մայրերը, մեր հարազատները հետևեն ինֆորմացիա ստանալու դեպքում ես կասեմ։ Եվ մի հատ էլ շատ կարևոր հանգամանք, որ չեմ ուզենա մանրամասներն ասել, դրա իրավունքը չունեմ, բայց որոշ տվյալներով մեր ռազմագերիների մի մասը գտնվում է թուրքական բանտերում Անկարայում։ Սա ասում եմ հենվելով նոր հարց։ Սա ասում եմ հենվելով ստացած ինֆորմացիայի հիման վրա։ Ակադեմիայից։ Այո, եւ ոչ միայն։ Լավ։ Անցնենք Տավուշին, նախորդին նախկին վարչապետ Հրանտ Բագրատյանը Facebook-յան իր էջում գրառում արեց, նշելով, թե
ադրբեջանցի չակերտների մեջ խաղաղապահ զինվորները չափագրումներ են կատարում Տավուշի մարզի ազատամուտ համայնքում նախկին Բարխուդարլի մերձակայքում արդեն մոտեցել են մեր հայրենակիցներից եւ շատ էլի չակերտների մեջ քաղաքավարի ասել են ձեր կոմերն ու տները կտանեք այն կողմ եւ այլն եւ այսպես շարունակ սրան իհարկե հետեւեցին հերքումներ նախ հերքում տարածեց Հայաստանի Հանրապետության պաշտպանության նախարարությունը եւ ասած թե նշված տեղեկությունները չեն համապատասխանում իրականությանը համոզիչ կերպով հորդորում ենք զերծ մնալ ակնհայտ ապատեղեկատվություն տարածելուց նաեւ ազատամուտի համայնքապետի ժամանակավոր պաշտոնակատարը հերքեց ասաց որ ազատամուտությունները վրդովված են այդ տարածքում նույնիսկ խաղաղապահներ եւ ադրբեջանցիներ չեն եղել եւ այլն ամեն դեպքում ինֆորմացիան տարածվել է եւ այսպես մարդիկ մտածում են ճիշտ է սուտ է որովհետեւ գիտեք պատերազմի ընթացքում պաշտոնական տեղեկատվությունը դուք ինչ տեղեկություններ եւ ինչ մեկնաբանություններ ունեք այս հարցի հետ կապված Պարոն Կիրակոսյան Տավուշի մարզ կլինի Սյունիք կլինի վաղը կարող Արարատի Զանգակատուն կամ Տիգրանաշեն գյուղի մասին կլինի սա խոսում են մասին նախ առաջին հերթին Այստեղ ես բազմիցս ձեզ ասել եմ արդեն 5-րդ անգամ եմ ձեր հյուրը ես կրկնում եմ նոյեմբերի 9-ի լույս 10-ի գիշերը ստորագրված փաստաթուղթը որևէ իրավական ուժ չունի Հայաստանի Հանրապետության տարածքում կիրառելու համար Այն ինչ որ հիմա արվում է դա անօրինական գործողություններ են դա կլինեն խաղապահների օգնությամբ դա կլինի Հայաստանի կառավարության որոշմամբ սահմանազատում GPS եւ այլն սա մեկ Կրկնում եմ ցանկացած իշխանություն, որը գալու է վաղը մյուս օրը հաջորդ իշխանությունը, եթե ինքը մի գրամ հայրենասիրություն ունենա իր մեջ, կչեղարկի բոլոր այդ պայմանագրերը, ձևական կամ ոչ ձևական, թաքուն պայմանավորվածությունները եւ ոչ թաքուն, որոնց ականատեսն են այսօր մենք լինում եւ այդ թվում եւ ազատամուտ կամ այդ մասում։ Իմ ինֆորմացիայով այնտեղ չափագրման խնդիր չի, այլ Ռուսաստանի ռազմաքաղաքական ղեկավարությունը վախենում է, որ առաջիկայում ռազմական գործողություններ կսկսվեն Դոնբասում, Ուկրաինայի արևելք, այնտեղ արդեն ընթանում են գործողություններ եւ կկիրառվեն այն սխեմաները, որոնք կիրառվեցին Արցախում մեր բանակի հայ ժողովրդի հանդեպ։ Թուրքական հետախուզության կողմից, թուրքական անօթաչու թռչող սարքերի համակցված հրթիռային համազարկերի կոորդինացիոն կենտրոնի կողմից եւ այլն։ Եվ ռուսները մտածելով եւ այդպես է ծրագրված հնարավոր կարող է լինի էսկալացիա հարավային Կովկասում մեր մոտ։ Այսինքն թուրքական դրանով է պայմանավորված ադրբեջանա-թուրքական զորավարությունների նոր էտապը, որը հարսում ավարտվեց նոր էտապը, որը տևելու է ամիսու կես գտնվում է Արևմտյան Հայաստանի մեր տարածքում, պատմական Հայաստանում եւ այնտեղ արդեն սկսվել են նոր զորավարություններ։ Այսինքն ցանկացած պահի նրանք սպասում են Հայաստանի նկատմամբ միջազգային ոտնձգություն եւ ռուսները փորձում են իրենց ապահովագրել հյուսիսային կարող հարվածը լինի հյուսիսից կարող ասինքն նույն Գյանջայից չէ որ Եվլախ Գյանջայից Կիրովաբադից էին թրկնում թուրքական բայրակթարները F-16-երը աշխատում հակաօդային համակարգերը եւ այլն եւ երկրորդը կապված է իրադարձությունը Վրաստանի հետ որովհետեւ ամենայն հավանականությամբ եթե ռազմական գործողություններ սկսվի Ուկրաինայում Վրաստանում կլինեն որոշակի քաղաքական զարգացումներ, որը կարող բերեն այդ երկրի պառակտմանը։ Հիմա թե ինչ կլինի հետո ես չգիտեմ։ Ուղղակի ես պատասխանում եմ ձեր հարցին, որ 500 խաղապահ զինվոր ըստ ձեր հայտարարության, որ մտել է ազատամուտ կամ այլ նպատակը սահմանազատումը չի կրկնում է, որովհետև Ռուսաստանի ղեկավարությունը հիանալի հասկանում է, որ ինքը չի կարող ապահովել նոյեմբերի 9-ի պայմանագիրի կամ համաձայնագրի կապիտուլյացիոն բնույթը Հայաստանի հանդեպ, որովհետև Նիկոլ Փաշինյանը եւ իր վարչակազմը նախագահ Արմեն Սարգսյանի ղեկավարությամբ արդեն վաղուց չեն սպասարկում հայ ժողովրդի շահերը։ Այս համատեքստում նույնիսկ այսպես էլի դավադրության տեսության շրջանակներում հայ ճակերտների մեջ ասում
լուրեր են տարածվում, թե կարող է հնարավոր է պայմանավորված փոքր պատերազմ, որպեսզի ներքաղաքական իրավիճակը հանդարտվի եւ այլն եւ այսպես շարունակ։ Դուք նկատի ունեք օպերացիա պլան B ինչպես փրկել շարքային Ռեյնին։ Մոտավոր։ Հիշում եք Ամերիկան։ Ես նկատի ունեմ Արմեն Սարգսյան, Նիկոլ Փաշինյան դուետին։ Ճիշտ ասած, իրանցից ամեն ինչ հնարավոր է արդեն սпасել, որովհետև նրանք վաղուց էլ չեն մտահոգված կամ իրականացում հայ ժողովրդի շահերի սպասարկման առաքելությունը, իդեպ հարկատուներս վճարում ենք նրանց, ոչ թե իրանք իրենց գրպանից են վճարում, այլ մենք ենք վճարում, որ իրանք ապահովեն, կառավարեն մեր երկիրը։ Նրանք չեն, ես ամեն ինչ սпасելի է այդ դուետից, անգլո-ամերիկյան այդ մտածելակերպը, որ իշխում է Հայաստանի կառավարման համակարգում, ամեն ինչի ընդունակ է առավոտյան Չակերտավեր Իսկանդեր օպերացիան, որը հիանալի իրականացրեցի անգլո-ամերիկյան դուետը, իրար կներեք արտահայտությանը սպաս տալով, պատերազմից 5 ամիս հետո հանկարծ երրորդ նախագահը, երրորդ նախագահան նիստավո նիսիվո հիշում է Իսկանդերի մասին, ինչ կապ ունի, էլի, նա ինչ կապ ունի պատերազմի հետ, որ հրամանատարը ինքը չի եղել, որպես ռազմական փորձագետ չի, որպես պասը հանկարծ անսպասելի ընդունում է Նիկոլը հայտարարում է 10% պայթել, հետո նույն Նիկոլը ներողություն է խնդրում, որ սխալ է հասկացել, այդպես բան չի եղել, արանքում Արմեն Սարգսյանը միանգամից գլխազատում է գլխավոր շտաբի առաջին պետի տեղակալին ազգային հերոս, որը քմծիծաղել էր ընդամենը, որտեղ այդ հիմարությունն էր, նման ձևով մեկնաբանել զենքի, ենել Իսկանդեր զենքի մասին, հետո գլխավոր շտաբի նկատմամբ հարձակումներ, ցրել գլխավոր շտաբը, հարձակում հայոց բանակի վրա, եթե այս ամենը նայենք այս կոնտեքստում, անգլիական հետախուզության դրածոների աշխատանքի կոնտեքստում, ապա ամեն ինչ ընկնում է իր տեղը։ Առաջին հարվածեցին Ռուսաստանի զենքին եւ նրա իմիջին, հա։ Երկրորդը գլխատում են, փորձում են գլխատել հայոց բանակը, այդ ֆոնի իրականացումից հետո էլ իմաստ չունի Հայաստանում կամ Հայաստանից դուրս պատերազմ արել, որովհետև դրանով արդեն Հայաստան պետություն իսկապես գոյություն չի ունենա, ես ասում եմ պաշտոնապես։ Սա այդ սցենարի տակ է մտնում։ Այս համատեքստում գլխավոր շտաբի պետի հետ կապված գործընթացները ինչ զարգացում կունենան, հիմա նա պաշտոնավարում է, չի պաշտոնավարում եւ ինչ հանգուցալուծում է լինելու։ Պարոն Գերակոսյան, ես ինչ ասեմ ձեզ, ախր եթե որպես հայոց բանակի նախկին զինվորի մի կարծիք ունեմ, որպես աշխարհական հիմնախնդիրների ակադեմիայի մասնագետի մի այլ կարծիք ունեմ, որ կարծիքն եք ուզում լսեք։ Երկուսն էլ։ Ես Հայաստանի գլխավոր շտաբի պետին հորդորում եմ, խնդրում եմ, չեմ կարող հրամայի, ոչ մի օրենք թուղթ, դրանք օրենք չի, արդեն կապիտուլացիայի ենթարկված պետության մեջ գործողություններ, դատարաններ, նույնիսկ համանդրական դատարան, չեմ ասում նախագահ, չունի որևիցե արժեք մեր պետության, մեր ժողովրդի համար։ Այսինքն դատարանները, դատարանի որոշումները թղթի կտորներ են։ Ոնց որ Իսկանդերի մասին հայտարարությունը եղավ առաշխար, հետո մյուս օրը ներողություն խնդրեցին, ասեցին տենց բան չկա, սխալվել ենք, մի օր էլ կասեն, կներեք գլխավոր շտաբ, Սերժի Օրինգ Գասպարյան, կլինի Գենարի Ցետ, հայոց բանակի կորպուսի հրամանատարներ ներողություն են խնդրում, մենք սխալվել ենք։ Թող Օրինգ Գասպարյանը մնա իր տեղում, չընթարկի որևիցե նման որոշումների, քանի որ դա էլ ասեմ։ Այս ամենը սկսվեց ինչից։ Կրկնում եմ, անգլիական շահերը սպասարկող տրիոյի երկու նախագահ պլյուս վարչապետ խաղից, որպեսզի վարկաբեկեն ռուսական զենքը, որի արդյունքում անմիջապես քմծիծաղելու համար հեռացրեցին ազգային հերոսին, գլխավոր շտաբի առաջ տեղակալին ու սկսեցին բանակի վրա հարձակումներ։ Եթե նրանք հայտարարում են, որ սխալվել են, պարոն վարչապետին սխալ են զեկուցել եւ Իսկանդերը պուպուշ զենք է, այսինչ լավ զենք է եւ այլն, այսինքն կներեք, այդ դեպքում ամեն ինչ պետք է ընկնի իր տեղը։ Բանակը, սպայակույտը շարունակում են մտածել, ապահովել Հայաստանի Հանրապետության շահերը, վերակառուցել բանակը
զինել բանակը, պատրաստվել հաջորդ պատերազմը ավարտված չէ։ Եվ դրանով խաղը կարծում եմ ավարտված կլինի։ Եթե չէ, ապա իսկապես արդեն խաղի մեջ կմտնեն Սուդապլատովի զինվորները եւ սա ասում եմ պաշտոնապես եւ դատաստան կստանան նրանք, ովքեր կործանեցին հայոց զինվորներին, հայ ազգին, ցեղասպանության ենթարկեցին Արցախի բնակչությանը, դա կա այդպես ցուցակ, ցանկացած պատերազմից հետո ցանկացած իրան հարգող պետություն, եթե ինքը իրեն հարգող պետություն է, պարոն Կիրակոսյան, իրենք իր երկրի դավաճանների, օտարերկրի դավաճանների, քաղաքական, ռազմական ղեկավարության ցուցակ են կազմում եւ սկսում են պատժել։ Դա չի ենթարկում որովհետեւ դատարանի որոշմամբ։ Դա արվում է բարձրալի կամոք, այնտեղ է հիմա գտնվում Սուդապլատովը եւ այնտեղից իր զինվորների միջոցով կանի։ Չմտածեք ես ցնդել եմ։ Դա լինելու է։ Առավոտյան խոսքերից կարող եք իմ Facebook-ը բացել, այսինքն տեսած կլինեք։ Վերջի 1 ամսում, փետրվարի 10-ից մինչև մարտի 2-ը Թուրքիայի բարձրաստիճան զինվորականներ, որոնք անմիջական առնչություն ունեն բայրակթարների արտադրության, բայրակթարների կիրառմանը Արցախում հայոց զինվորների, իսկապես անօգնական զինվորի, խաղաղ բնակչության, դու մտի Ստեփանակերտ գյուղեր, տես ավերացումները մասսայական քաղաքացիական զոհեր։ Թուրքական բանակի կոնկրետ այդ գեներալը, գեներալ լեյտենանտը, ցամաքային զորքերի 8-րդ կորպուսի հրամանատարը ամսի 4-ին շանսատակ եղավ հայկական Բիթլիս լեռներում Բինգյոլից ամերիկյան ուղաթիռով, երբ որ 9 հոգու հետ միասին, 9 հոգու մեջ եղել են 3 հոգի, որոնք, այսպես ասենք, 40 անձանց ցուցակ կա կազմած, որոնք պատժվելու են եւ Հայաստանի ռազմաքաղաքական ղեկավարության, եւ Ադրբեջանի, եւ Թուրքիայի, ինչի՞ չէ, եւ Ռուսաստանի, Իսրայելի, Անգլիայի, որոնք այս կամ այն կերպ առնչվել են մեր կոտորածինից վերջի։ Ամսի 12-ի նոյեմբերի Սատկեց բրիտանական հետախուզության գնդապետը, որը կոնկրետ իրականացնում էր, կոորդինացնում էր անգլիական եւ ադրբեջանական զորքերի գործողությունները Արցախի դեմ պատերազմի ժամանակ, ամսի 4-ին, այսինքն 3 օր առաջ Բիթլիս քաղաքից ներքև Բինգոլից թռչող ուղաթիռի մեջ շանսատակ եղան թուրքական բանակի գեներալը, որը կոորդինացնում էր ամբողջ բայրակթարների աշխատանքը, իր հետ տանելով 9 բարձրաստիճան գնդապետ, որոնք մեր դեմ պայքարում էին, կոնկրետ այդ 9 եղել են Աղդամի կենտրոնում վերջի բացված Գյանջայում եւ Լախում։ Դրանից առաջ փետրվարի 14-ին 65 թուրքական բանակի սպա 1 վայրկյանում ոչնչացեց Իդլիբի հարավում, 1 վայրկյանում։ Ինչ որ անծանոթ հրթիռի հրթիռակոծման հետևանքով եւ դրանից 5 օր առաջ Իրաքի հյուսիսում Գարա լեռան մոտ գլխատվեցին ի պատասխան թուրքական հատուկ ծառայությունների, որոնք 1000 անգամ ներողություն եմ խնդրում, նմանատիպ գործողություններ արեցին հադրութի մեր խաղաբնակության հանդեպ, մեր զինվորներից, որոնց գլխատվեցին թուրքական բանակի հատուկ ծառայությունների 13 սպա Իրաքի հյուսիսում։ Այսպես ուզում ասեմ, բոլորը իրենց արժանի պատասխանը կտան։ Թողոնի Գասպարյանը չմտածի թղթերի մասին, դատարանների մասին, թող ծառայի մինչև վերջ։ Ոնց որ հարսում, ասենք լավ, մեր բանակում միթե գոյություն չունի իրեն հարգող մի սպա, որ մինչև վերջ մնա իր կետում։ Հիշում եք, ես այստեղ եմ ասել, մի կատարեք հրամանը, մնացեք ձեր պոստերում, դա կլինի Քարավաճար, դա կլինի Լաչին, դա կլինի Գուբատլի, Զանգելան, եթե մնային իրանց պոստերում։ Դե հիմա չենք մնացել արդեն։ Հիմա նորից եմ ասում, մնացեք ձեր պոստերում, պոստը հանձնված չի, զինվորը հանձնեց իր պոստը խրամատում, գլխավոր շտաբի պետի պոստը, գլխավոր շտաբն է, չհանձնես քո պոստը։
Վերջնջանում Ադրբեջանի նախագահի հրատարակաբանությունը ել ավելի է կոշտացել, հա, եւ խոսում է Միչանսկի մասին, մեղրի իր Զանգեզուրի Միչանսկի մասին, ասում է հիմա Հայաստանը ցանկանում է խանգարել Զանգեզուրի Միչանսկի ստեղծմանը, սակայն դա նրան չի հաջողվի, մենք նրանց կստիպենք։ Ինչի մասին են այս հայտարարությունները, ինչպես պիտի վերաբերվել այս հայտարարությունները։ Պարոն Կիրակոսյան, հիշում եք նախորդ հաղորդման ժամանակ ես ասեցի Նիկոլ Փաշինյանը փող չի վերցրել, հողերը չի վաճառել, հիշում եք։ Ահա։ Ես այնպես բան չեմ ասում։ Հիմա Ռուսաստանում մեր ակադեմիայում ես տեղյակ չեմ, ուղղակի ես գիտեմ դա ինչա կատարվում։ Մի խումբ սկսել է աշխատել պատերազմի ընթացքում Ադրբեջանի ղեկավարության կողմից սոքար նավթագազային կամպանիայի կողմից կատարված վճարումներին, որոնք վճարվել են, որոնցով գնվել են Ռուսաստանի, Իսրայելի, Թուրքիայի, Ուկրաինայի, Հայաստանի, Բրիտանիայի ռազմաքաղաքական ղեկավարությունը, падգամավորներ, քաղաքական գործիչներ։ Կոնկրետ Ռուսաստանի մասով խոսքը գնում է 10 միլիարդ դոլարի մոտորապես թվի մասին։ Այդ տեղ կա նաև Հայաստանի քաղաքացիներ եւ այլն, Բրիտանիայի։ Հիմա ուսումնասիրում են։ Դա լուրջ աշխատանք է, որովհետեւ այդ գումարները կարող է նստել են շվեյցարական բանկերում, անգլիական Վիրջինիան կղզիներում, Միացյալ Նահանգներում, Կալիֆոռնիայում, Կանադայում, չգիտենք։ Ես մասնագետ չեմ, ուղղակի ես տեղյակ եմ, որ ուսումնասիրում են, որովհետև սա խոսում են մասին, որ Ադրբեջանը իրականում մեծ ֆինանսներ է ծախսել ապահովելու համար հայ ժողովրդի կոտորածը Արցախում։ Հիմա երբ որ կունենամ տվյալներ, դες կասեմ, ձեր հարցը հենց այդ կոնտեքստի մեջ է, դուք չեք նկատել ինչքան լեզուն երկար Ադրբեջանի հանցագործ ղեկավարի կամ Թուրքիայի, ով է պաշտպանում Նիկոլ Փաշինյանին, երբ որ հարձակում սկսվեց գլխավոր շտաբի դեմ։ Էրդողանը, սա խայտարակ վիճակ է։ Ալիևը, այսինքն վճարել եմ կպաշտպանեմ, վճարել եմ կարամ խոսամ, հայկական հերոստալիքների ազնվությամբ եմ ասում, կեսը ադրբեջանական պրոպագանդա է։ Պարտադիր չի նա գովերքի Ալիևին։ Ամեն ալիք բացում է, սկսում է Ալիևի հայտարարությունից։ Ոնց որ հիմա ես ու դու նույն գործն ենք անում։ Մոռանանք, նրանք մեր դավաճանն են, թշնամին են, նրանք դատապարտված են։ Լավ, մի գաղտնիք ասեմ, այդ թեման փակենք ընդհանրապես, ես խնդրում եմ մյուս անգամ ինձ Ալիևից հարցեր չտաք։ Լավ։ Ուրեմն ակադեմիայում մեր հիմա սկսել ենք լուրջ վերլուծություն կատարել, ինչպես փոխենք Հարավային Կովկասում աշխարհակաղակական իրավիճակը, որովհետև ուզած կամ չուզած ռուսների թուլության կամ ապաշնորհության կամ ծախվածության, որի համար մենք հիմա ուսումնասիրություն ենք կատարում, հետևանքով թուրքերը հայտնվեցին Հարավային Կովկասում։ Նախիջևան, Արցախ, Աղդամ, ադրբեջանական 3 օդակայաններ եւ այլն։ Մի խնդիր կա, պանթուրքիզմ, հիշում եք, այդ գաղափարախոսություն, վերջերս թուրքական պետական հերոստատեսությամբ նկատած կլինեք ժուրնալիստ եք, փորձված ժուրնալիստ եք, Կարմիր քարտեզը Թուրքիայի, նոր Թուրքիայի։ Հիմա ռուսները հասկացան, որ իրենց սխալի, իրենց ապաշնորհության, այո, Հայաստանի ղեկավարությունը դավաճան է, դա փաստ է, բայց ռուսները ինչ արեցին։ Ուշացած օգնեցին, չօգնեցին, կիսով դա արդեն երկրորդականը։ Մենք այնտեղ կներես ամեն օր կռիվ ենք տալիս բացատրելու համար, կորցնելով Հայաստանը, դուք կորցնում եք ոչ միայն Կովկասը հարավային, հյուսիսային, Դաղստան, Չեչնիա, Ադիգեյա, Ինգուշետիա, դուք կորցնելու եք Թաթարստան, Պովոլժիա, Աստրախան, Բաշկիրիա, մինչև Յակուտիա, պլանը գնում է մինչև Յակուտիա։ Դրա համար ռուսական հատուկ ծառայությունները 10 օրը մեկ ահաբեկիչներն ձերբակալում Յակուտիայից սկսած մինչև Դաղստան։ Խնդիրը որն է։ Ինչպես փոխել իրավիճակը, ինչպես թույլ չտալ պանթուրքիզմի մուտքը Հարավային Կովկաս, որին սպասարկում են նույն բրիտանական կադրերը Հայաստանում, սա ասեմ պաշտոնապես։ Կհիշացնեք, ես մի բան էլ կասեմ։ Ուրեմն մեր ակադեմիայում հիմա լուրջ խումբ է աշխատում, ես մասնակցություն ունեմ թեթև այդ գործին։ Ադրբեջանում կրոնական բառ ասեմ, կարգերի վերականգնման համար։ Ադրբեջանը դա պետություն էր, որը ստեղծվեց բոլշևիկների օրոք, բրիտանական հատուկ ծառայությունների գործակալ Սվերդլով, Յակով Սվերդլովի, Լև Դավիթի Տրոցկու, Դավթի Լյովիկը, որին դեպ Սուդա Պլատովը անձամբ կազմակերպեց եւ ուղարկեց դժոխք,
եւ կուղարկի բոլորին դժոխք սուլա պլատովը Ադրբեջանը միջև 18-ը Ադրբեջանում թաթարներ էին բայց դրանք իրականում 1801-ից 1813 թվականի ռուս-պարսկական պատերազմի հետևանքով պարսկական հյուսիսային ատրպատական հատվածը անցավ Ռուսաստանի տրամադրության տակ, տիրապետության տակ։ Այնտեղ հիմնական ազգաբնակությունը շիաներ են։ 70 տարի բոլշևիկների, կոմունիստների կառավարման օրոք աթեիստ դարձրեցին Ադրբեջանի բնակչությանը։ Հիմա պետք է Ադրբեջանի բնակչությանը հետ բերել կոնկրետ կրկնում եմ շիական հավատին, շիա դավան դարձնել։ Հիմա մեր ակադեմիայում լուրջ աշխատանք է սկսել վերլուծական եւ ես հույս ունեմ, որ այդ աշխատանքի արդյունքից կօգտվեն նաեւ Պարսկաստանի դեսպանատան մեր ընկերները, որոնք չմտածեն ես հենց այնպես ինֆորմացիա խնդրեցի, մենք այն հարթության մեջ կփոխհատուցենք իրենց։ Ուրեմն Ադրբեջանում սպասվում է առաջիկայում կրոնական հեղափոխություն, այդպես ասենք, որով կդադարի պանթուրքիզմի գաղափարախոսության տարածումը դեպի Կովկաս, դեպի Միջին Ասիա։ Դա ինչ որ հույսի ներշնչանք աղբյուր կլինի, ասեմ ինչի դուք մոռանում եք, վերջի 10 օրում Ղում քաղաքում տեղի ունեցել մեծ իսլամական գիտաժողով, տեսա կապի միջոցով, այնտեղ նույնիսկ Իրանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Արաքչին ելույթ է ունեցել, որը հայերի օգտին չի, կապված Արցախը որպես իսլամական աշխարհի մաս, դրա պատասխաննել կա, ինչի է դա այդպես եղել, շատ կարևոր է, որտեղ հիմա հակաիրանական արշավ է սկսեց այդ հայտարարությունից հետո ստեղ, դրան անմիջապես դա ինչի է, տեղից ճշտել եմ նաև դեսպանատանից, ուրեմն դրանից բառացի մի քանի օր առաջ Արցախի պատգամավորները օրենք են մոգոնել, որ ռուսերենը դառնում է երկրորդ պաշտոնական լեզու։ Դա պատասխանն է Արցախի տախտակ գլուխ պատգամավորների ոմանց, այնտեղ շատ հարգված մարդիկ կան, եւ Ռուսաստանի։ Այսինքն ռուսներին պարսիկները հասկացրեցին, որ խաղապահ ուժերից ենկով չեք խորանալու, այսինքն ռուսաֆիկացիա հայ ժողովրդի չի լինելու։ Դրան անմիջապես դու եթե ուշադիր հետևել ես Ռուսաստանի դեսպանատանը պաշտոնական սայտում ինձ դեսպանը ցույց տվեց Իրանի կար Խանքենդի գրած Այո Սա սինխրոն խաղ էր այնտեղ հայտարարում են հայ որոշ ճակերտավոր падգամավորներ օտար երկրորդ պետական լեզուն ռուսերենն է այստեղ դեսպանատունը հայտարարում է Խանքենդի ստացվում է Արցախը դառնում է Ռուսաստանի գավառ Հայաստանից անջատվում է պարսիկներն ասացին ստոպ իրականում մի մոռացի որ ռուսները կրկնում են մեր հարավային Կովկաս մեր մոտ գտնվում են ընդամենը 200 տարի Լավ, մեկ հարցել ու շատ հարկիչ խնդրում եմ, արդեն երկար շատ խոսեցինք։ Չեմ խոսալ, ուզում եք գնա։ Չէ, համեցեք, ես ներքաղաքական իրավիճակ եւ հնարավոր զարգացումներ, հնարավոր հավանական հանգուցալուծում։ Հա դուք ինչ հիշացրեցիք Պարսկաստանի հետ կապված, լավ։ Ասեմ, ախր այստեղ եմ ասել նախորդ անգամ որ դուք էլ ասեցիք ահագին դիտումներ ա եղել։ Հա Պուտինը հիվանդ է, հա, իդեպ հարցեր են տվել, բա Պուտինը, այո, կրկնում եմ, Պուտինը հիվանդ է, սա ձեր հաղորդումից հետո, հա, եղել է, դա հարց են տվել, բա ձեր հյուրն ասում է Պուտինը, հա, հələ տես դահուկ ակշում, բա, ուրեմն ուշադիր լսեք, Պուտինը հիվանդ էր, իսկապես հիվանդ է, ինքը չի կարողանում ամբողջ ֆիզիկական ուժով կառավարի այդ երկիրը։ Երկրորդը հունվարի սկզբին ինքը պետք է հրաժարական տար նախագահի պաշտոնից, դրա համար անմիջապես արագ ձևով պետգոսսովետ պետխորհուրդ ստեղծվեց, որ ինքը գնա այնտեղ։ Ուղղակի տարանքում վակում էր մնում պրիեմնիկի հարցը, իրավահաջորդի հարցը, որովհետև եթե հիշում եք Ելցինը գնալուց, ինքը ոչ թե գնաց պետխորհրդի, ինչ որ պետական պաշտոն, անցավ թոշակի։ Որին իրեն Պուտինին նշանակեց 99 թվականի դեկտեմբերին իրավահաջորդ, հետո Պուտինին սարքեցին։ Ահա, եւ այլն։ Հիմա այդ սցենարը մշակվեց ու Պուտինը պետք է գնար պետխորհուրդ ու հանկարծ տեսան չի ստացվելու, որովհետեւ չի լինելու Պուտինը մնա պետխորհուրդ, ինքը մի հատ իրավահաջորդ է նշանակում։ Հասկանում ես, որպես նախագահի ԻՕ ժամանակավոր պաշտոնակատար։
Ու դրա համար եւ երկրորդը կապ կար նաեւ Տրամպի դեմ impeachment-ի ընթացքում բորբոքված իդեպ այդ հոդվածը ես մեր ակադեմիական ուղարկել եմ դու եթե չես դրել կդնես կապված Մայքլ Ֆլինի հետ կապված թուրքական գործակալ որ համագործակցել է Ռուսաստանի հատուկ ծառայությունների հետ որը կապիտոլիումը հունվարի 6-ին գրավեց կապիտոլիումը դա ամերիկյան դեմոկրատիայի վերջն էր ուղղակի ուզում ասեմ Պուտինը գնալու է ուղղակի այստեղ խնդիրը որն է ումն է փոխանցելու ինչ միջոցով է փոխանցելու լավ Հայաստանն էլ Հայաստանը մենք ասացինք որ եթե գործող իշխանությունները ցանկանում են անցնցում կառավարել ու հեռանալ պետք է մինչև մայիսի վերջ հիշում եք այստեղ եմ ասել դա հունվարի 12-ին հայտարարեն արտահերթ ընտրություններ տալով հնարավորություն ժողովրդին նորից սխալվելու նորից Փաշինյանին ընտրելու Երևի կարծես թե այդ ուղղությամբ էլ զարգանում են սցենարները տեսնենք չէ մոռացեք դա ես կրկնում եմ Բարսիալի կողմից բոլորը ովքեր էր ազգը բերեցին այս վիճակի հեռանալու են այս կամ այն ձևով հանգիստ եղեք իսկապես մենք հաղթելու ենք մենք ինչի ենք հաղթելու ես վստահ եմ որ Արցախում են շատ զարգացումների օգուտ մեզ է լինելու ուղղակի մենք չունենք կրկնում եմ 1 առաջին դիպլոմատիա կարող է հիանալի դիվանագետներ ունեն չեմ վիճում բայց 0 է իրանց եթե վախենում են թող իրանք էլ գլխավոր շտաբի նման մի հատ հայտարարություն պարտադիր չի ինչ են ուզում պետական հեղաշրջում հա թող հա դիպլոմատներն է պետական հեղաշրջում ուզեն այսինքն հասկանում ես փող ձայնը հանեն որ մենք հասկանանք եղբայր եթե մենք այդքան ծախսեր ենք անում արտաքին գործերի նախարարություններ ենք պահում դեսպանատներ ենք պահում ինչի համար այդ ծախսը կտանք զոհվածին սահմանամերձ գյուղերին կառավարությանը եթե ինձ ով կառավարության աշխատավարձը կկիսեի կզրկեի падգամավորներն ընդհանրապես կհանեի անձեռնամխելությունից եւ կթողնեի 100,000 դրամ ոչ ավել Աշտող, եթե տեսնեմ այդ դեպքում Հայաստանում կլինի իշխանության համար նման գզվրտոց, եթե օրենք ընդունենք, որ падգամավորը անձեռնամխելի չի, այլ մեր նման հասարակ քաղաքացի, ինչով են լավը, նա ինչ փոչով են, ինչ է։ Սովորական մարդիկ են քո նման։ Իդեպ կեսնես ժուրնալիստ։ Դա համար այսօր ունենք, ժուրնալիստներն ենք մեղավոր։ Շնորհակալ եմ։ Վերջում ենք դուրս եկանք մեղավոր։ Սա EDTV հարցազրույցն էր, ես զրուցում եի Ռուսաստանի աշխարհաքաղաքական ակադեմիայի ակադեմիկոս Հայաստանում Մակեդոնիայի նախկին պատվո հիպատոս Արայիկ Սարգսյանի հետ, փորձեք լավ լինել կհանդիպենք։